Մեծարգո պարոն նախագահ, հարգարժան հյուրեր, հարգելի համագումարի պատվիրակներ, դիտնակ եւ պարոնայք։ Սրտանց ողջունում եմ ձեզ բոլորին՝ Բարգավա Հայաստան Կուսակցության հերթական 4-րդ համագումարում։ Հարգելի գործընկերներ, մենք այսօր հնչեցնելու ենք հասարակությանը հուզող բազում հարցերի վերաբերյալ մեր կուսակցության դիրքորոշումը։ Վերջին 2 տարիների բարդ եւ իրադարձներով հարուստ ժամանակաշրջանը 2007 թվականին Բարգավաճայստան քսակցությունը առաջին անգամ մասնակցել է խորտանական ընդություններին, ստացավ մեջյորթի լուրջ աջակցություն ու վստահություն: Կան ժամանակում Բարգավաճայստան քսակցությունը կարողացավ դառնալ մեր երկրի ազդեցիկ քաղաքական ուժերից մեկը, որի քչիրնու հեղինակությունը շարունակում է աճել: 2008 թվականին նախագահական ուժերում մեր պաշտպանաս Տեկնացուն հախտեց եւ ընտրվեց երկրի նախագահ: Ձևավորել է կոալիցիոն կառավարություն, որտեղ Բարգավաճ Հայաստան քուսակցիոնը ստացավ նախարարի 3 պորտվել։ Կոալիցիոն կառավարության ծրագրում առածկային տեղից բաղկացածում մեր քուսակցիոն ծրագրային հիմնադրույթները։ Բարգավաճ Հայաստանը հավատարի մեր քաղաքական կոալիցիայի երջակալ սկզբունքներին, և մենք serde-ը գործակցում են կոալիցիան մեր գործընկերների հետ։ Այսօր ես այս ամբյոնից կրկին վերահստատում եմ մեր աջակցությունը երկուընդհացող խորքային բարեփոխումների ուղղությամբ։ Նախագահ Սեսաքսյանի վճռականությունն ու տարվող քաղաքանությունը։ Նախագահ ընդունելից հետո Հայաստանը միջազգական լարվածության հասավ իր գագաթնակետին։ Անջակալություն ու ճշտամտակի մտնոլորտը խաթարեց մեծ ժողովրդի Անդորը։ Այլոք չենք համարում հնչեցնել, որ բարգավաճած հաստան քուսակությունը մեծապես հանդես եկել քաղաքան համազանության եւ հասարակական համերաշխության դիրքերից։ Մարտի 1-ի դեպքում հաջորդած ողջ ժամանակահատվածում Բարգավաճաստանը ողբալի ազնիվ եւ ցկուզմունքային կեցվածքը։ Մենք հանդես ենք եկել քաղաքացական հայրենացիան, հաստատման եւ ազգային միասնության մտնորդ շուտապույտ վերականգնելու օկտին։ Միշտ ասել են, որ ապելությունը ճշտաման կկարելի է հաղտարել միայն քաղաքական երկխոսության եւ հանդուրժականության միջոցով։ Միայն ուժեղ պետությունը կարողն է լիարժեք ճողորթավար։ Միայն ուժեղ պետությունը կարողն է իր քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների երաշխարորն ու պաշտպանան։ Ոջեղ պետություն, բարեկեցիկ հասարակություն, ազատ քաղաքացի։ Սա է ժողովրդավարության մեր բանաձևը, սա է բարգավաճ երկրի մեր պատկերացումը։ 2009 թվականին իր հետ վերում են նոր մարտահրավերներ։ Դեր նախորդ տարվա երկրորդ կեսից՝ ողջ աշխարը ծնծեց ֆինանսական տեսական ճգնաժամը։ Համաշխարհային ֆինանսատեսական ճգնաժամի պայմաններում պետությունը պետք է ամենքեր աջակցի տնտեսան իրական հատվածին։ Խորհրդարանն ու կառավարությունը գիտեուական աջակցանելու եւ պաշտպանել են այս տեսակետը։ Արժևորված անցած տարիների ձևավորված դրական զարգացումները մենք իրավունք ունենք շնորհակալել այն բացթողումներն ու թերությունները, որոնք խոչընդոտում են մեր երկրի տնտեսական առաջընթացին։ Չնայած տնտեսական աճին այնուհանդերс բնակչության որոշակի հատված դեռes իր առուկանքում, այդ աճը չի զգում։ Այս պայմաններում ենք անթولاتրել ենք համարում տնտեսավորող սուբյեկտների նկատմամբ հարկային բեռի ավելացման փորձը որպես կանոն նման դեպքերում պետք է դերույնը ճիշտ հակառակը այդ մասին ասել ենք բազмиցës ավելին համաշխարհային ֆինանսատեսական ճկնաժամի βασական հետևանքները բղելու նպատակով առաջացել է ժամանակին համակողմանի պետական աջակցություն ցուսաբերել այն տտեսարող սուբյեկտներին որոնց գործունեության վրա ճկնաժամը կարող է аվերիջ ազդեցություն ունենալ տտեսցան իրական հատվածը նյութական բարի կարտադրողները եւ ծառայություն մատուցողները պետք է լինեն պաշտպանված Արդյոք է վերանայել Հայաստանի բանկային համակարգում բիզնեսի վարկավորման պայմանները, նվազեցնել տոկոսադրույքները։ Հիմնական արտադրողների օժանդակություն ուղղված պետական աջակցման ծրագրերը իրականացնել։ Միաժամանակ կարևենք համարում երկրում փոքր և միջին բիզնեսի աջակցությունը, որը մշտապես պետք է զգապետի ան փոկտար եւ աջակից ձեռքը։ Մենք պետք էoverlineնապաստ տնտեսական միջավայր ստեղծենք փոքր եւ միջին բիզնեսի կայացման եւ զարգացման համար։ Եթե չստեղծվի այդ բարարթողը, ապա փոքր եւ միջին բիզնեսը, աջի եւ զարգացման որևէ լուրջ հերանակար չի կարող ունենալ։ Գործարարը պետության հենասուններից է, եւ որքան ամուր են այդ հենասունները, այնքան բարեկեցիկ եւ ապահոված է հասարակությունը։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրների մասին։ Ղարաբաղի խնդրի վերջնական լուծումը պետք է բխի հայ ժողովրդի շահերից։ Այնը լրեւն այն Ղարաբաղի անկախությունը աշնջելի իրողություն է։ Եմեր բոլորի պարտն աշխատել դրա միջազգային ճանաչման uğությամբ։ Եվ ես վստահ եմ, որ այսպես է լինելու է։ Քանի որ Արցախի հartsը մեր բոլորի մեծնից յորականչուրի հartsն է։ Որպես լուր դերակատարում ունեցող հաղորդակոջ, մենք շարունակելու ենք խորհրդարանում եւ ժողովրդական դիվանագիտական միջոցով միջազգային ասֆալուզում առաջ մղել այդ հարցը։ 2008 թվականը նշանակալից նաեւ հայ-թուրքական հարաբերությունները մարզանակրված որոշակի առաջընթացով։ Մենք ողջունում ենք նախագաների Սերսաքսյանի եւ Գյուլի Երևանյան հանդիպումը։ Դան հաջորդած տարբեր մակարդակի դիվանագիտական շփումներ։ Մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել, որ սատարելով հայոց ցեղасպանության ճանաչմանը եւ դատապարտման միջազգային գործընթացին, մենք կողմ ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների։ Անցած ժամանակահատվածում ես հետեւողական աշխատանքի շնորհիվ մեծ հաջողվեց լուրջ կապեր հաստատել արտերկրյա միշակ ազդեցիկ քաղաքական ուժերի հետ։ Անցյալ տարվա փետրվարին մենք համագործակցություն համազգային ճտորացինք Ռուսաստանի իշխող Եջիներոսիայի կուսակցան հետ ից դեկտեմբերի նայբ Ուկրաինայի ռեգիոնալ կուսակցան Բարձր մակարդակի բareկամական սերտ հարաբերություններ, որոնք հաստատվել են Չինաստանի կոմունիստական կուսակցության կը նպաստեն այդ մեր տերությունների եւ Հայաստանի միջև Փոխշահավետ համագործակցության ցավալի ոչ միայն քաղաքական, այլեւ տնտեսական, քրթական, քաղաքացիական, մշակույթի, սպորտի եւ այլ ոլորտներում։ Իմաստական ջերբ հարաբերությունները Խորվաթիայի նախագահի հետ՝ լավ հիմք են հետագա հարաբերությունների զարգացման համար։ Այս նաևիճում այսօր մեզ հետ են մեր բարեկամները, որոնց ես մեկ անգամ եւս շնորհակալություն եմ ուզում հայնել Բարգավաչայաստան-կուսակցության եւ Հայաստանի նկատմամբ բարեկամական վերաբերմունքի համար։ Թույլ տվեք մեր բոլորի անունից վստահեցնել ձեզ, որ մենք ամեն ինչ կանենք՝ տեղzas բարեկամությունը ամուր պահելու եւ մեր կուսակցությանը միջեւ հաստատված գործակցությունը ավելի բարձր մակարդակի հասցնելու համար։ Հարգելի գործընկերներ, այսօր ես հայտարարում եմ Բարգավաճայաստան ցանկուսակցության գործնեության նոր փուլի սկիզբը։ Այսուհետև մենք ավելի ակտիվ քայլեր ենք ձեռնարկելու եւ մեծ աշխատություն ենք դարձնելու ցանկուսական շինարարության, ցանկուսական գազագերբական կարոցվածքային առանցնատկությունների հաստակեցմանը, ցանկիսների ցարքաբաության թիմային աշխատանքի հարցերին։ Նշեմ որ Բարգավաճայաստանի հեղինակությունը մեր հաստության մեջ շարունակում է մնալ բարձր։ Ինչի վկայություն է նայ վ տեղական ինքնակառավարման մարմինների վերջին ընդունությունների՝ մեր արձանագրած նշանակալի հաջողությունները։ Վստահ են որ ճիշտ կազմակերպված աշխատանքով եւ թիմակիցների նվիրումով հաջորդ ընդունություններում լինեն դա տեղական թե համապետական, մենք ավելի բարձր ցուցանիշներ կարող ենք հասնել։ Գականցյան մեջ, ինչպես սպորտում, ինձ համար կա մեծ հստակ բանաձև։ Յուղականջուր հաջորդ մրցափայքարում ierosածել նախորդի արդյունքները։

Բարգավաճ հաստան ուսակցությունը անդամ լինելը առաջին հերթին պատասխանատվություն է նվรวม եւ գաղափարներին եւ, և ամենօրյա տեխնաճան աշխատանք։ Բարգավաճ հաստան ուսակցությունը գործի ուսակցություն է եւ ես կոչ եմ անում իմ թիմակիցերին, որ յուրաքանչյուրս մեծ թվական օրնակով անմնացորդ նվիրվենք մեր նպատակների իրականացմանը։ Ես վստահ եմ իմ ուժերին, ես հավատում եմ ձեզանից յուրաքանչյուրի կարողությունը։ Լիհայս են որ մենք միասին կարող ենք հաղթարել բոլոր դժվարությունները։ Ուժ հավատք ạmք աշխատանք արդյուն գնա տանք։ Այս բանաձևն եմ ես առաջարկում մեր ժողովրդին, իմ քուսակիցներին։ Բոլորդն էլ լավ գիտեք, իմ խոսքը ᱜորձ է ու մեր գործի հաջողություն ու մեր միասնության մեջը։ Նորից ողջունում եմ իմ համակոմարի հյուրերին եւ падվիրակներին։ Աստված լինի մեզ պապան մեր բոլոր ձեռնարկումներում։ Միասին կառուցենք բարգավաճ երկիր, շնորհակալություն։